ասա սխալ թուրքա ասա թուրքա վարկում երկու-երկու-երկու-երկու-ես են եկե երկու-երկու-ես են ասա տղաներ թուրքա եղերնի օրով սենց բաներ անում հայի հանդեպ գնացեք մի կարգին աշխատանք թեք աշխատեք Ana pore inam sakan hazun argeli yerusadi tognes tsitsernakabertits Asa turka yegerni orov zers khunuma Depi husha amalir hishorutsyan yerta sksvele der 3 3 Հազար ջահագիրներ դրոշներով զինված հազարավոր քաղաքացիներ քայլել են կողքի Զարթիր լաուր երկեն այսօր Շարավոտյան այն շանը կարելի է հայաստանի աշխարհի իշխանությունը ասենք բրիզնալտեն չգասքոնա վերցնել տարածելուց հետո բլի բաստոնս ու քրքրի բարձացել քրքրի քոնը ապես թուրք են գուրախ ասելու է ես թուրք են գուրախ ասելու Թուրքի դրոշը բառն ազգությունը իր կործանարան քայլերով քայքայի համահայկական մեր ճակատը սա երկուերի համամիտ եք որ ես քունողի դերում եմ որ իմ ամեն ասածը բեկման ենթակա չի Բարգամյան քանի ա տեղը ես արդեն հաշվել եմ կործրի Երբ դու գաշվեք արդեն